նման միջոցառումներ կատարելիս պետք է անպայման տեղեկացնեն համայնքին, մարզպետարանին, մի քանի տեղեր, որը չեն արել, էլի եմ ասում, իրենք զուտ այդ ամեն ինչը ներկայացնում են, որ եղել է ֆորս մաժորային իրավիճակ, իրենք չեն պատրաստվել հենց այդ վայրում այդ գործողությունները իրականացնել, որի համար ներողություն խնդրեցին եւ վստահեցրեցին, որ այլ չի կրկնվելու։ Ես իսկ ներողությունով ամեն ինչ կանցնի։ Իհարկե ոչ, բա ինչ եմ ասում, ցարողական քննություն է տալու, ովքեր որ այդ ամեն ինչ արել են, իրենք պատասխան են տալու բնականաբար։ Իրենք միջոցառում են կազմակերպելու, իրենց մոտ պաստերների օր են կազմակերպելու, նաև ասացին, որ կհրավիրենք բնակիչներին, որ հանկարծ ինչ-որ թշնամական բան չառաջանա, մենք դրա հատուկ ինչ-որ ուղղվածություն չենք ունեցել, միտք չենք ունեցել, կհրավիրենք այնտեղ ճաշկերույթ եւ այլն, իրանց շիլան, խոսքով շատ հետաքրքիր բաներ ասացին, ասացին, որ մենք մեր եղբայրական մենք եղբայրական երկրներ ենք, մենք շատ լավ ենք տրամադրված, ուղղակի դա եղել է անփութություն, այսպես ասած, իրենց կողմից։ Այսինքն այս ինչ պետական պայմանագրի խախտումը։ Դա եթե դա լինի պետական մասշտաբի, իրենք դա կապված է եղել հենց այդ ցարողական մի քանիսի մեղավորությունից, ոչ թե խախտում է, այլ օրինակ կարող է պարզ ասեմ, ինքը մեկը կապիտանը կամ չգիտեմ, ինքը տա մի հրաման, որը բնականաբար չի բխում երկու երկրների, այսինքն ինչ որ պատասխանատուներ կլինեն զուտ անձիկ, որոնք հաստատ այդ մասին ինքը վստահեցրեց, որ ցարողական քննության արդյունքում կտան պատասխան։ Չեմ կարող արձանագրել խախտումը։